սա դինամիկ գործընթաց է, այս պահին հոդվածների քանակ անվանել ճիշտ չէ, հոդվածների թիվ ասել չէ։ Այսինքն վարչապետի ասածից հետո բան է փոխվել։ Ոչ, մեր նախորդ տարբերակում, որը փոխանցվել էր ադրբեջանական կողմից, 16 հոդված։ Պարոն Կոստանյան, այսօր մամուլը գրեց, որ ձեր բարոցը ներգրավված է կոռուպցիոն սկանդալի մեջ, վիզաների, ամերիկայից վիզայի այդ գործերը դասավորում եւ չեն կարողացել բացասի դասավորել, չի ստացվել ու այդ մարդիկ, որ խոսում էին, ասել են, որ տեսել են, որ ձեր բարոցն է եղել, ձեզ վեր ուղեկցել, դուք եք իջել այդ մեքենայից, այդ ինքներդ մի մեքենայից իջել, ո՞նց կմեկնաբանեք այս կոռուպցիոն բացահայտումը ամենի ժողովրդի կողմից։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ին վարորդը չէ, արտաքին գործերի նախարարության վարորդի մասին է խոսքը գնում, եւ ով աշխատել է արտաքին գործերի նախարարությունում, նաև մինչև իմ ագնախարի տեղակալ նշանակվելը, եւ այս հատվածը ժողովրդ օրաթերցի հոդվածում հույս ունեմ, որ չարամտորեն տարընթերցվել է այն պատասխանից, որը ներկայացվել էր իմ կողմից 2 օր առաջ ժողովրդ օրաթերթին, եւ ինչ վերաբերվում է կոնկրետ հնարավոր ապօրինությունների հետ, ապա այն պահին, երբ ինքս տեղեկացել եմ նման հնարավոր ապօրինությունների մասին սեպտեմբերի 14-ին, ինքս հաղորդում եմ ներկայացրել Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից։ Ճանապարհորդեք տեղեկացել է այդ մասին, որ այդ վարորդը այդ գործերի մեջ է ներգրավված։ Տեղեկատվություն եմ ստացել։ Դուք կբացառում եք ազատել աշխատանքից, եւ եթե ձեր վարորդը չի եղել, դուք ինչ լիազորություն եք ունեցել այդտեղից ազատել իրեն։ Ինքը աշխատանքից ազատվել է սեպտեմբերի 28-ին, բայց սեպտեմբեր 14-ից հետո ինձ չի սպասարկել։ Իսկ պարոն Կոստանյան, չէ՞ց սպասարկել։ Ձեզ համար հայտնի է, ինչպես է ինքը կարողացել գործերը դարձնել, որտեղ տրամաբանում են, եթե ԱԳՆ-ում այս դեպքում ձեզ սպասարկող վարորդն է եղել, սլակները ուղղվում են ձեզ, ուրեմն ինչ-որ հովանավորներ է ունեցել, կապեր է ունեցել, որ կարողացել է այդպիսի գործեր անել։ Ես կարծում եմ, որ գլխավոր դատախազություն հաղորդում ներկայացնելուց հետո համապատասխան քրեական վարույթ է հարուցվել, եւ ես վստահ եմ, որ թե ես, թե ողջ հանրությունը կտեղեկանա գործի մասին։ Բայց ինքը փախել է երկրից։ Կոռուպցիոն չարաշահումների մեջ ներքաշված բնականաբար։ Իսկ ո՞նց հաստատել, որ փախել է երկրից, պարոն Կոստանյան։ Ես տեղեկություն չունեմ այդ մասին։ Տեղեկ չեք, այստեղ է, թե այստեղ։ Տեղեկ։ Ժողովուրդը գրել է, որ փախել է, որովհետև երևի գուցե նաև նպաստել են ինչ-որ մարդը։ Տեղեկություն չունեմ։ Պարոն Կոստանյան, առաջիկայում նախարարների հանդիպում հնարավոր է հաշվի առնելով, որ այս բանակցային պրոցեսում ակտիվ աշխատեն։ Այս պահին որևէ կոնկրետ պայմանավորված նախարարական մակարդակով կամ երկրների ղեկավարների մակարդակով հանդիպման մասին չկա, բայց հայկական կողմը շահագրգռված է հանդիպումները ինտենսիվացնել, որպեսզի հնարավոր լինի հնարավորինս կարճ ժամկետում ավարտել համաձայնագրի տեքստի համաձայնեցումը։ Պարոն Կոստանյան, ներողություն, գործընկերոջ, Օրեն մնացել, այս պահի դրությամբ դեռևս որոշում կայացված չէ, քննարկումներ են ընթանում։ Ընդհանուր բանակցային գործընթացի դինամիկա է։ Պարոն Կոստանյան, ենթադրում եմ երևի իսկ ժողովրդերը զբաղվել է, հա, Տիգրան Բալայանին սպառնալու վերաբերյալ հրապարակումով, որը տեղի ունեցել։ Բանակցային պրոցեսում հաստորեն բազմի դեսպանը Հայաստանի ներկայացուցիչին վերաբերյալ այդպիսի սպառնալիքներ են ունեցել։ Մենք մեր գնահատականը տվել ենք եւ դրա մասին գրավոր մեր նկատառումները հայտնել ենք թե դեսպան անկալ պետությանը, թե այլ գործընկերներին, այս պահին առավել քան սա մեկնաբանելու կարիք չեմ ձեզ։ Ինչպես ստացվեց, որ Տիգրան Բալայանը մասնակցեց Թուրքիայի ազգային կոնի նվիրված միջոցառմանը, դա ինչ որ ավանդույթ է դարձել, ձեզ հետ համաձայնեցված է, ձեր հորդորով է եղել, նախաձեռնությամբ է եղել։ Համաձայնեցված է, կարծում ենք, որ դիվանագիտական շփումները տարբեր մակարդակներում, այդ թվում նաև ՏՏ-ի ավարտը, դեսպանների մակարդակով նորմալ պրակտիկա է եղել է հրավեր մասնակցելու ընդունելությանը, հրավերը ընդունվել է։ Իսկ եթե Թուրքիայի համակել այդ Հայաստանի կազմակերպած միջոցառումներին։ Այո, թուրքական կողմի դիվանագիտական ներկայացուցիչներ մասնակցում են Հայաստանի Հանրապետության տարբեր ընդունելությունների, եւ կարծում եմ սա նորմալ է, հաշվի առնելով, որ երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման
գործընթաց է գնում եւ այս պայն բավական դինամիկ։ Մի հարց էլ խաղացան քներես էլի Շողի ջան։ Ես ընդհանրապես Շողի հետ երկար զրուցել եք, եթե նաեւ կուզեմ, չէ, այդ հարցի շուրջ կուզեմ նորից առաջադառնալ։ Ադրբեջանը ուղարկել է խաղացան պայմանագրի վերաբերյալ 17-րդ հատ կարծեմ խմբագրումներ, 11-րդ խմբագրված տարբերակը, կմարամասնեք մի փոքր այնտեղ ինչ դիտարկումներ կան, ինչ ինչ-որ համաձայնություններ, անհամաձայնություններ, բովանդակային առումով ի՞նչ կարող է։ Շողիկի հետ արդեն այս թեմայի շուրջ ցելենք, թույլ տվեք նորից չգրկանվեմ։ Ես առաջ եք խնդրում եմ ավելի մի քիչ լայն հանրության համար ասեք։ Կան հարցեր, որոնք դեռևս շարունակում են մնալ չհամաձայնեցված կողմերի միջև եւ բանակցությունները երկու կողմերի միջև շարունակվել են։ Ինչ առաջնային հարցեր չեք կարողանում հարցնել։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության հարցը չի հանդիսանում խաղաղության պայմանագրի մաս։ Բայց ինչու են ադրբեջանական կողմից բնդում անընդհատ, որ Սահմանադրությունը պետք է փոխի տարբերակ։ Մենք քանից էս հարցի շուրջ մեկնաբանություններ տվել ենք եւ մեր դիրքորոշումը չի փոխվի։ Ուղղակի հաստատություն կա իշխանություններին։ Ավելի հստակ հարցի եթե ձևակեր։ Ասում է Հայաստան, Հայաստանի ռազմական ձեռքբերումների կարողությունների ամբողջը պետք է սահմանափակվի։ Հայաստանի ռազմական ձեռքբերումները արվում են Հայաստանի Հանրապետության պաշտպանունակությունը բարձրացնելու նպատակով եւ միտված չեմ որևէ երրորդ ուժին։ Ձեզ մտածելու մտահոգելու տեղիք չի տալիս են, որ ադրբեջանցի պաշտոնյան նման սպառնալից տոնով է խոսում եւ ըստ էության իրենք առհասարակ մոտ չեն, հա, խաղաղության հաստատելու նմանատիպ երևույթները, դրսևորումները ձեզ մտահոգելու մտածելու տեղիք չեն տալիս։ Բնականաբար այդ միջադեպը, որը տեղի ունեցել, մտահոգիչ եւ տհաճ միջադեպ։ Անկախնա ոնց հաստատել որ ի՞նչ միջադեպ ու ես չեմ տալ։ Ասացի որ մտահոգիչ միջադեպ։ Թե արդյոք նախարարը 3 չառաջորդը ուղիղ նաեւ հայտարարեց, որ հայ-թուրքական կարգավորումը որ կապունի նաեւ հայ-ադրբեջանական կարգավորման հետ։ Սա ի՞նչ է նշանակում, եթե հայ-թուրքական հայ-ադրբեջանական պայմանագրի ստորագրի Թուրքիայի հետ ձեռքբերված պայմանավորվածությունները կյանքի կոչվեն, թե առհասարակ սահմանները կբացվեն։ Մենք հույս ունենք, որ Թուրքիայի հետ ի վերջո հնարավոր լինելու հասնել ոչ միայն ձեռքբերված պայմանավորվածությունների կյանքի կոչմանը, այլ նաև երկու երկրների միջև հարաբերությունների ամբողջական կարգավորման, այդ թվում դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ սահմանի ամբողջական բացման։ Իսկ ապա շրջափակման մասով քննարկումները շարունակվում են։ Այս դեպքը շարունակվում է խաղաղության պայմանագրից դուրս մնալ, թե գուցե նորից կետներ առնեք պայմանագրին։ Որպես կետներ համաձայնագրի տեքստում այս պահին ներ չկա այդպիսի կետ, բայց թեմայի շուրջ քննարկումները շարունակվում են եւ մենք էլ տեղեկացրել ենք հանրությանը, որ երկու երկրների փոխվարչապետները դելիմիտացիայի հանձնաժողովների հանդիպման ավարտից հետո նաև քննարկել են այս հարցը։ Իսկ հնարավոր է ֆորմատ ձևավորել, ինչպես համանազատման դեպքում, այսինքն փոխվարչապետերի երկու հրաշտականային խումբ, որ արդեն քննարկումների դինամիկան ցույց կտա այս պայն վաղը։ Պարոն Կոստանյան, ինչ կասեք։ Համեցեք։ Պարոն Կոստանյան, Հայաստանի եւ Ադրբեջանի որևէ երկրի հետ, այսինքն երրորդ երկրին հանդիսանում է բանակցությունների, թե ուղիղ է Կազանում որևէ ձեռքբերում Հայաստան ունեցած, թե ոչ, եւ Նիկոլ Փաշինյանի եւ Ալիևի միջև տեղի ունեցած այդ զրույցը, հա, կադրից դուրս, որ ֆիքսել էին եւ ընդդիմությունը համարում են, որ դա ջերմ զրույց էր։ Ինչ էր դա, դիվանագիտական զրույց էր, ընկերական զրույց էր, արդյոք այդ ջերմ հարաբերությունները կարող են նպաստել գերիների վերադարձի հետ կապված, Հայաստան արդյոք ապահովագրվում է դրանով, թե էսկալացիայի վտանգը շարունակում է արկալինել։ Հարաբերությունների ջերմության մասին ձեր դիտարկումը, չգիտեմ ինչքանով է տեղին այստեղ, ինչ վերաբերում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին եւ բանակցություններին, ըստ էության այս բանակցությունները շատ վաղուց երկողմ ձևաչափով են տեղի ունենում, բնականաբար տարբեր հանդիպումներ հյուրընկալվել են նաև տարբեր գործընկերների կողմից եւ իրենք փորձել են նաև իրենց աջակցությունը հայտնել եւ այս բանակցային գործընթացին, բայց ըստ էության բանակցային գործընթացը տեղի ունենում երկողմ ձևաչափով։ Ինչ վերաբերվում է հումանիտար խնդիրներին, մասնավորապես ռազմագերիների խնդրին, դա մշտապես մեր օրակարգում է եւ
Հայաստանի Հանրապետության տարբեր ներկայացուցիչներ իրենց բոլոր հանդիպումների ժամանակ այս հարցը բարձրացնում են։ Այդ օրը խոսել եք երիների վերադարձի։ Մենք ինչ զրույց էր դա, արդյոք դա Հայաստանի որևէ ձևով նպաստ բերեց, ինչ հնարավոր էսկալացիան կասեցնելու համար, ինչպես որ արտաքինգործը իր նախարարի ասում, որ հնարավոր է պատերազմ լինի, ինչ են խոսել այդ ժամանակ։ Մի քիչ հետ կպահեք միկրոֆոնները, որ խնդրեմ։ Մենք բոլոր հանդիպումների ժամանակ, ես կոնկրետ այդ հանդիպումը ասեմ, թույլ տվեք պատասխանել հարցին, մենք բոլոր հանդիպումների ժամանակ բարձրացնում ենք հումանիտար հարցերը, այդ թվում ռազմագերիների հարցերը, երկու երկրների ղեկավարների միջև տեղի ունեցած հանդիպումից հետո կարծում ենք ակտիվացել են, ակտիվություն ենք նկատում բանակցային գործընթացում, գիտեք Ադրբեջանը ի վերջո 11-րդ իրենց նախագիծ ուղարկեց եւ քննարկումներ շարունակվում են, այդ թվում ձեր կողմից, այդ թվում այդ ընդհանուր խաղաղության գործընթացի տրամաբանության մեջ բարձացվում են նաև ձեր կողմից մատնանշված մեզ համար շատ կարևոր խնդիրները։ Պարոն Կոստանյան, դուք այստեղ բայց կան գործընկերներ, ովքեր դեր հարց չեն տվել։ Դուք ասում եք, որ համանդրության հարցը կամ ինչպես ուղիղ նշեց, ապառազմականացման հարցը ներառված չէ խաղաղության պայմանագրում, այդ փաստաթղթում, ես ճիշտ հասկացա չէ ձեր խոսքից։ Այո, բայց հիմա ինձ կբացատրեք իրականում այդ ֆիզիկապես ո՞նց է կբանակցում, որ այդ հարցերի շուրջ բանակցություն չկա, օրակարգում ներառված չէ, բայց բանակցություններից հետո մեկ են մեկ օր, երկու օր հետո Ադրբեջանը ինչ որ Վարշավիան Պաշտոնյանը խոսում են հենց ապառազմականացման կամ համանդրության փոփոխության մասին։ Այդ ինչի շուրջ է կբանակցում, որ իրենքների ուրիշ բանից են խոսում։ Մեր բանակցային գործընթացում այդ հարցերը չկան, Հայաստանի Հանրապետությունը չի խոսում ադրբեջանական կողմից համանդրության փոփոխության մասին, ապառազմականացման վերաբերյալ քննարկում չկա, Հայաստանի կողմից հնչել են մի քանի առաջարկներ, որոնք վստահության ամրապնդման մեխանիզմների վերաբերյալ, այդ թվում փոխադաս վերահսկողության եւ այս տարիների ընթացքում այլ առաջարկներ են հնչել, ինչպես օրինակ զորքերի հայլային հետ քաշման։ Հետո դուք չեք, իսկ հետո որ ես պատասխանեցի ձեր հարցին։ Հետո որ հանդիպում եք, չեք ասում, բայց ինչի՞ դուք էսպեսի հայտարարություն արում, եթե մենք երկու օր առաջ օրինակ ինչ որ X երկրում այդ մասին չենք խոսել, ուրիշ բանի շուրջ ենք պայմանավորվել, բայց հետո չի ստացվում, իրենք խախտում են այդ ամեն ինչը։ Պատասխանեցի ձեր։ Պատահական մարդիկ չեն այդ հայտարարությունները անում։ Պատասխանեցի ձեր հարցին, պարոն Մասը։ Որ Ադրբեջանի հետ Հայաստանի Հանրապետությունը ուղիղ է բանակցում եւ որովե այլ երկրից չկա բանակցությունների, նաեւ նշում է Արադ Միրզոյանը, նշել է, որ էսկալացիայի վտանգ կա, պատերազմի վտանգ կա, հնարավոր պատերազմի դեպքում կա մի պետություն, որը երաշխիք է տվել Հայաստանի Հանրապետությանը, որ օգնելու է գոնե բանակցությունների համատեքստով, ընդ որում նշենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը ուղիղ են բանակցում եւ որևէ այլ պետություն։ Ես նշեցի, որ բանակցությունները ուղիղ են ընթանում, բայց կան Արևային Կովկասում գայունությամբ եւ խաղաղությամբ իրապես հետաքրքրված գործընկերներ, ովքեր փորձում են դրականորեն աջակցել այս օրակարգին, մենք բարձր ենք գնահատում մեր այդ գործընկերների ներգրավվածություն, կարծում եմ մեր հանրության համար շատ պարզ է, թե որ գործընկերներ են, ովքեր իրապես շահագրգռված են Հարավային Կովկասում խաղաղությունը։ Այս դեպքում երեք ամերիկայում արդեն ընտրության արդյունքները հայտնի դարձավ եւ հանրապետականների տեխնատուն հաղթեց։ Հայաստանի առաջնահերթությունները որոնք են լինելու եւ առհասարակ այս վարչակազմի հետ աշխատանքի ինչ փորձում Հայաստանը եւ ինչ է արդեն կարող հետագա։ Ես կարծում եմ անկախ վարչակազմից երկու պետությունների միջև հարաբերությունները ինստիտուցիոնալ բավականին կարևոր հիմքեր ունեն, այս տարի գիտեք որ արդեն հայտարարվեց, որ Հայաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձում են բարձրացնել հարաբերությունների մակարդակը ռազմավարական երկխոսությունից ռազմավարական գործընկերության եւ այս առումով ինտենսիվ աշխատանքներ են իրականացում եւ ցույց տվեք վստահություն հայտնել, որ նոր վարչակազմի պարագայում էլ այս աշխատանքները բարեհաջող կընթանան եւ ավարտին կհասցվեն։ Մեր օրակարգը հիմնված է ինչպես ընդհանուր արժեքների ժողովրդավարության վրա, բայց դրանից զատ այս պահին աշխատանքներ են իրականացվում ընդլայնելու համագործակցության օրակարգը, այդ թվում երկու պետությունների միջև
տնտեսական հարաբերությունների խորացման։ Պարոստանյանի ստարգապետականների հետ ինչ այս եղել է աշխատանքային որևէ համագործակցություն։ Բնականաբար թե արտաքին գործերի նախարարություն, թե մեր տարբեր գործընկերներ այս տարիների ընթացքում մշտապես շփումներ են պահպանել թե դեմոկրատների, թե հանրապետականների հետ։ Հաղթանակը իհարկե արդեն հաղթել է։ Քամալա Հարիսը եթե լիներ ավելի նպաստավոր կլիներ Հայաստանի հետ հարաբերությունների համատեքստում, թե Թրամփին ավելի ձեռնտու էր, որտեղ Հայաստանյան շատ տարամաս շրջանակներ տխրել է, որ Թրամփն էր հաղթել։ Ես կարծում եմ, եթեներով առաջնորդվել է այս պահին, ճիշտ չէ, մենք ունենք փաստ, Միացյալ Նահանգների ժողովուրդը ընտրել է Դոնալդ Թրամփին որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների 47-րդ նախագահ և Հայաստանի Հանրապետության կառավարությունը աշխատելու է ընտրված նորոշությունների հետ։ Պարոն Կոստանյան, ուկրաինական պատերազմի ֆորտերի փոխմերձը, դիվանագիտական Նարմովիչ կանխատեսել։ Պարոն Կոստանյան, մի հարց է, եթե կարելի։ Ի վերջո 11-րդ խմբագրության փոխանցման տեսակետները երկու կողմերի ավելի մոտեցել են, թե հեռացել են իրենց, ինչ կարող։ Կան հարցեր, որոնք այս պահին վերջնականապես համաձայնեցված չեն, բայց մենք հնարավորություն տեսնում ենք վերջնականացնել և մոտեցնել դիրքորոշումները։ Պարոն Կոստանյան, իրավապաշտպան Սիրան Սահակյանը ահազանգում էր, որ Բաքվում պահվող մեր ռազմագերիների վերաբերյալ անմարդկային պայմաններ են, դրան նպաստել է նաև Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանը և պետությունը պատշաճ ձևով այդ ամենը չի հետաքննում։ Չնայած դուք ձեր խոսքում նշեցիք, որ տարբեր հանդիպումների ժամանակ միջազգային գործընկերների մոտ բարձրաձայնվում է այդ հարցը, բայց դուք որպես Հայաստանի Հանրապետություն ինչ քայլեր եք ձեռնարկում դրա վերաբերյալ։ Մենք մշտապես կապի մեջ են գտնվում Կարմիր Խաչի մեր գործընկերների հետ, ովքեր գիտեք, որ յուրաքանչյուր ամիս այցելություններ են ունենում մեր ռազմագերիներին, և մեզ փոխանցվում է տեղեկատվություն իրենց նաև առողջական վիճակի մասին, բացի դրանից մենք ակտիվորեն աշխատում ենք միջազգային իրավապահ կառույցների և տարբեր այլ գործընկերների, օրինակ ՄԱԿ-ի հատուկ ընթացակարգերի հետ, որոնք հստակ մանդատ ունեն այս խնդիրներով զբաղվելու։ Իսկ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության վերաբերյալ Ադրբեջանի դիրքորոշումը նշվում է, որ COP29-ից առաջ մի քանի գերի վերադարձվելու է, բայց խոսքը չի վերաբերում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության առաջնահերթությունների թվում է բոլոր մեր հայրենակիցների վերադարձը։ Պարոն Կոստանյան, Հայաստանի իշխանությունը պարբերաբար հայտարարում է, որ պատրաստ է օր առաջ ստորագրել Պարոն Կոստանյան, Հայաստանի իշխանությունը պարբերաբար հայտարարում է, որ պատրաստ է օր առաջ ստորագրել խաղաղության պայմանագիրը, այն մասով, ինչքան մասով որ համաձայնեցված է, թեկուզ 1-2 կետ համաձայնեցված չէ, բայց նույն Ադրբեջանից են ասում, որ քանի դեռ բոլոր կետերը համաձայնեցված չեն, ապա ոչ մի բան համաձայնեցված չէ, եւ նաեւ դիվանագիտության մեջ այդպեսի կանոն կա։ Հիմա դուք ուզում եք դեմ գնալ ընդհանուր կանոններին, կամ Ադրբեջանի այդ դիրքորոշմանն եք դեմ, եթե իրենք հակառակն են պնդում, ինչ հույսով եք ասում, որ պատրաստ ենք ստորագրել։ Ոչինչ, իմ հարցը ես եմ տալիս, ոչ թե իրենք։ Դիվանագիտության մեջ տարբեր կանոններ կան։ Դրանցից մեկը, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, երբ ամենից համաձայնեցված է, մինչև համաձայնեցված չի կարելի համարել, մինչև ամեն բոլոր կետերը համաձայնեցված չեն։ Մեկ այլ կանոն, որը բազմակողմ դիվանագիտության մեջ կրկին բավականին ընդունելի է, երբ հնարավոր չի լինում հասնել համաձայնության տարբեր կետերի շրջանակներում, արձանագրել և ստորագրել այն ամենը, ինչ որ այդ պայի դրությամբ համաձայնեցված է։ Բայց դեմ է Ադրբեջանը։ Մենք շարունակում ենք ներգրաված մնալ բանակցային գործընթացում, մեր առաջարկը նաև ուժի մեջ է մնում, այնուամենայնիվ մենք ստացել ենք 11-րդ խմբագրությունը ադրբեջանական առաջարկների և կարծում եմ ժամկետներում կպատասխանենք։ Կարող եք վստահեցնել, որ Ադրբեջանը, օրինակ Հայաստանի ծառայության մասով, օֆիցիալ, ոչ այսպեսի հայտարարություն, օֆիցիալ բանակցային գործընթացում այդպեսի պահանջ չի առաջադրել։ Հարցը մի քանի անգամ արդեն որտեղ չենք վստահել, որ Ադրբեջանում կայանալիք կոպին ընդառաջ ստեղծվել է խումբ, որի կազմում է նաև Օկամպոն,
Գերիների վերադարձի եւ ազատ արձակման պահանջով բոյկոտելու են հնարավոր ամեն ձեւ աշխարհով մեկ այդ շարժումը տեղեկատվությունը տարածելու համար, որպեսզի Ադրբեջանը այսպեսաց գերիներին բացթողի։ Ընդհանրապես Հայաստանի իշխանությունը հետաքրքրված է դրանով։ Դուք ողջունում եք այս քայլը, թե չեք ողջունում, դիվանագիտական հարթակում ինչ է, ինչ քննարկումներ են այս թեմայով։ Մենք ողջունում ենք բոլոր գործընթացները, որոնք նպաստելու են հայ ռազմագերիների վերադարձին, որոնք, բայց ուզում եմ նաև եւս մեկ անգամ հավաստիացնել, որ այս խնդիրը մեր ամենօրյա աշխատանքի կենտրոնում է գտնվում։ Այսինքն բանակցվում է COP29-ին մասնակցության համար գերիների վերադարձի հարց հիմա Բաքվի հետ։ Ռազմագերիների վերադարձի հարցը մշտապես մեր օրակարգում։ Հայաստանը, օրինակ, շատ են քննադատում, ասում են, որ Հայաստանը հնարավորություն է տվել, հրաժարվել է, հա, այստեղ կոպը անցկացնելուց եւ Ադրբեջանը հնարավորություն տվել այնտեղ անցկացնելու համար։ Այդ ժամանակ հնարավոր չի եղել, օրինակ, ասել, որ եթե գերիներին բաց թողնեք, մենք այդ դեպքում կհամաձայնենք։ Ինչ պայմանով է Հայաստանը համաձայնել։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունը այո, համաձայնություն տվեց, որ Ադրբեջանում տեղի ունենա COP29-ը, բայց այս կարելի ասել վստահության ամրապնդման միջոցառման արդյունքում Հայաստան վերադարձան մեր 32 հայրենակիցը։ Ինչո՞ նախապայման կա COP29-ին։ Պնդել իր առաջարկը համաձայնեցված կետերով հաստատուց ստորագրելու եւ շարունակում է աշխատել չհամաձայնեցվածների շուրջ։ Մենք շարունակում ենք ընդհանուր բանակցային գործընթաց, որովհետեւ հետաքրքրված ենք Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման համաձայնագրի ստորագրում։ Խաղուղի կմտնել գործընթացի հետ պնդեիք։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Վերջին հարցը, եթե կարելի։ Ռազմաքաղաքական ղեկավարությունը Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է որպես գերի։ Մենք կարծում ենք, որ բոլոր մեր հայրենակիցները, ովքեր գտնվում են Ադրբեջանի Հանրապետությունում եւ պահվում են այնտեղ, պիտի վերադառնան Հայաստան եւ հակամարտության, եթե խոսում ենք հակամարտության էջը փակելու մասին, սա նույնպես շատ կարեւոր դեր է։ Այստեղ իրավական առումով գիտեք ինչ հայցեր են իրենց դեմ ներկա քրեական վարույթներ են իրենց դեմ հարուցված, որոնց հետ բնականաբար համաձայնություն չկա։ Քանի որ որոշում չկա COP29-ին դեռևս մասնակցելու որոշում չկա, ինչ որ նախապայման կա հայկական կողմի համար, ինչին եք սպասում, որոշեք գնալ թե չգնալ։ Քննարկումներ են ընթանում մասնակցության նպատակարարության վերաբերյալ։ Ինչ պետք է լինի, որ նպաստին այդ նպատակը պատասխանել եմ հարցին, արդեն պարոն Մաչարյան։ Պարոն Կոստանյան, հայ-թուրքական սահմանների բացումը մենք պայմանավորվել ենք երկկողմանի, որ առանց նախապայմանների է լինելու։ Մինչև այս պահը ինչ չի բացվել սահմանները եւ արդյոք թուրքական կողմը այնուամենայնիվ պահանջ ունի, որ Ադրբեջանի հետ քաղաքական օրակարգը հաստատվի նորմիային, բացվի դիվանագիտական ընդհանրություն։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացը շարունակվում է, բանակցությունները եւ հանդիպումները երկու կողմերի միջեւ շարունակվում են։ Այո, այս հարաբերությունների կարգավորման վերջնակետը պիտի լինի դիվանագիտական հարաբերությունների հաստատումը եւ սահմանի ամբողջական բացումը, ինչպես իրավացիորեն նշեցիք, ցավալիորեն մինչ այսօր չի հաջողվել իրականացնել արդեն իսկ ձեռքբերված պայմանավորվածությունները երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական ազնագիր ունեցող անձանց համար սահմանի բացման վերաբերյալ, բայց քննարկումները ընթանում են եւ մենք մեր թուրքական կողմի գործընկերներին նաեւ մշտապես հայտնում ենք, որ այս գործողության իրականացումը դրականորեն կարող է անդրադառնալ նաև Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացին։ Շողիկը նոր հարցնի, որը հիչի պարոն Կոստանյան, Հայաստանի սահմանազատվող հատվածի հաջորդ հատվածը որն է լինելու։ Կա որոշում, որ այն հատված որոշակի քննարկում կա պարոն Կոստանյան կողմից։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այնինչ մեկ անգամ նշել եմ, որ սահմանազատման գործընթացի վերաբերյալ մեկնաբանություններ, պաշտոնական հայտարարությունների ձա ցավոք չեմ կարողանալ։ Շնորհակալ եմ։